Այո, հենց այս մասին էի խոսում, իսկ մի գուցե փոխել էր պետ մի փոքր ավելի, որովհետև Արուշ 22-ը ստեյության ենթարկվեց Խուրշոտյանին։ Այդեր ավելին երկրորդ մոտեցման համար պատվիրել, բայց լավ, մարզիչներն ավելի լավ գիտեն իհարկե Խուրշոտյանի հնարավորությունները։ Իսկ հիմա, ամեն ինչ պետք է որ մաքուր լինի, հիմա ավելի շուտ ֆիքսեց ձեռքերը, և հիմա նորից երկուսը մեկի դեմ։